Քաղաքապետի Թեկնածու Կարեն Փարեմուզյանը Եվրոպական քոլեջի ուսանողների հետ նախընտրական հանդիպման ժամանակ ուսանողներին հրավիրել էր իրենց ձեռնարկություն, ծանոթանալու և հասկանալու, թե ինչպես է աշխատում այս կառույցը և ընդհանրապես երկաթուղու հետ կապված ինչ աշխատանքներ են այստեղ իրականացվում։ Ուսանողներն այսօր հյուրընկալվեցին և շրջեցին Հայաստանում իր տեսակի մեջ եզակի գծային մեքենաների, ապա փոքր մեխանիզմների նորոգման արտադրամասերում նորաբաց դարբնոցում։ Մեր աշխատանքը սեզոնային է, սկսվում է մարտ ամսից մինչև նոյեմբերի վերջ։ Այն երեք ամիսը, երեք ու կես ամիսը, մեքենան գալիս է կայնում այստեղ դեպոյում, ամբողջովին քանդվում է ու նորից հավաքվում է։ Սանահինի մեքենայացված գծային ուղեմասի պետ Կարեն Փարեմուզյանը բացատրեց նրանց, թե ինչպես է գծային մեքենաների միջոցով կատարվում երկաթուղային գծերի սպասարկումը, ինչպես են հարթեցվում գծերը, մաքրվում են գծաեզրերը, կարգավորվում սլաքները, վերացվում երկաթգծի թերությունները, ու այս ամենը գնացքների անվտանգ երթևեկության համար, և եթե նախկինում երկաթուղու գծերի շինարարությունն իրականացվել է ձեռքի աշխատանքի միջոցով, ապա հիմա դա կարգավորվում է մեքենաների միջոցով։ Ուսանողները նաև դասախոսություն լսելու առիթ ունեցան։ Տպավորություններս մեծ էին, չեմ կարող սենց բառերով ասել։ Հիմա, որ ես ամեն ինչը գիտեմ, արդեն մոտս ցանկություն էլ կա աշխատանքի թեկուզ դեպոյում հենց։ Տպավորությունը շատ բարձր է, որովհետև շատ հիանալի վիճակում է գտնվում։ Ուսանողները տնտեսագետի և հաշվապահի աշխատանքներին ծանոթանալու հնարավորություն ևս ունեցան։ Սանահինի մեքենայացված գծային ուղեմասում տիրող աշխատանքային դրական մթնոլորտը վարակել էր նրանց։ Ուսանողների համար շատ մեծ նշանակություն ունի, նախ սկսեմ կարգու կանոնից, որ յուրաքանչյուր մարդ պետք է ունենա այդ ամեն ինչը իր ներսում։ Արտակարգ կարգու կանոն տեսանք, մաքրություն, համերաշխություն կոլեկտիվում, բանիմաց մարդիկ, որոնք իրենց գործի նվիրյալներն են, և ցանկացած հիմնարկություն էլ, որը պետք է հետագայում փորձի բարգավաճի ընդլայնվի, կարևորը բանիմաց և լավ մասնագետներ ունենալն է, մարդ պետք է նախ և առաջ լինի իր գործի նվիրյալը։ Քոլեջում նաև պատրաստվում են տուրիզմի մենեջերներ, հետաքրքրություն առաջացրեց մեր ձեռնարկության պատմությունը, ոնց է ստեղծվել երկաթգիծը, այդ ամբողջը հետ մենք իրենց ծանոթացրեցինք, իսկ հիմա պայմանավորվածություն կա տնորենի հետ, որ իրանք աշխատանքային իրանց պրակտիկան անցնեն PDM-ում, դա հաշվապահներն են, դա տնտեսագետներն են, արդեն իսկ մի քանի հոգի ուզեցին ըստեղ աշխատանքի անցնել, իհարկե մենք աջակցելու ենք դրան ու ստեղծելու ենք բոլոր պայմանները, որ մեր ուսանողները չթողնեն մեր սիրելի քաղաքը, չհեռանան ըստեղից։ Ուղղակի հիացած են, եթե նախկինում ասենք հորիզոնականներ անցկացնենք ու տեսնենք նախկինում ինչ իրավիճակ էր և այսօր ինչպիսի գլոբալ մեծ փոփոխություններ ա տեղի ունեցել, ուղղակի նույնիսկ խոսքերով հնարավոր չի դա ներկայացնել։ Հույսեր կապում եմ և հավատացած եմ, որ ինչպես էս կազմակերպությունը բարգավաճեց, ծաղկեց, որ տարիներ առաջ սանահինցիները նույնիսկ պայքարում էին, որ դեպոն չփակվի, և այսօր այսպիսի մեծ մասշտաբի ევրոստանդարտներին համահունչ մենք այստեղ կազմակերպություն ունենք, ես հույս ունեմ, որ նման իրավիճակներ կստեղծվի ալավերդու ցանկացած, ասենք, կազմակերպությունում և ցանկացած բնակավարում։